Առաջին անգամ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև 4 գյուղերի հատվածում կլինի սահմանազատված պետական սահման։ Այս մասին Արմենպրեսին հայտնել են վարչապետի աշխատակազմից։ Պետական սահմանի սահմանազատման հարցերով Հայաստանի եւ Ադրբեջանի հանձնաժողովներն այսօր ունեցած հանդիպումից հետո համատեղ մամլոհաղորդագրություն են տարածել, որում ասվում է, որ նախնական համաձայնեցվել են Հայաստանի Բաղանիս, Ադրբեջանի Բաղանիս այրում, Հայաստանի Ոսկեպար, Ադրբեջանի Աշաղը Ասկի Պարամ, Հայաստանի Կիրանց, Ադրբեջանի Խեյրեմլի, Հայաստանի Բերքաբեր, Ադրբեջանի Կզել Հաջիլի գյուղերի միջև սահմանային գծի հատվածներում սահմանի անցումը։ Հարցին ինչ է սա նշանակում, վարչապետի աշխատակազմից պատասխանել են։ Հայտարարությունը նշանակում է, որ երկու հանձնաժողովները քարտեզի վրա վերարտադրել են վերնշված գյուղերի միջև խորհրդային միության ժամանակներում գոյություն ունեցած սահմանները, և հաջորդ քայլով այդ սահմանները պետք է ճշտվեն և արտահայտվեն նաև գետնի վրա, ու սա կլինի աննախադեպ իրադարձություն։ Առաջին անգամ մեր երկրների միջև 4 գյուղերի հատվածում գոյություն կունենա սահմանազատված պետական սահման, ասել են վարչապետի աշխատակազմից։